Բարի երեկո, եթերում Մուամբել լրատվական թողարկումն է։ Եվ այսպես, Իրակլի Կոբախիձեն լքում է խորհրդարանի ղեկավարի պաշտոնը, այս մասին հայտարարությունն արվել է վրացական երազանքի կենտրոնական գրասենյակում կուսակցության քաղաքական խորհրդի նիստից հետո։ Հայտարարությունն արել է Կախակալաձեն։ Իրակլի Կոբախիձեն խորհրդարանի ղեկավար էր ընտրվել 2016 թվականի նոյեմբերի 18-ին։ Գիշերը Ռուստավելիի Պողոտայում իրավիճակը չափազանց լարված էր։ Ոստիկանության աշխատակիցների եւ ցուցարարների միջև մի քանի անգամ բախում է տեղի ունեցել։ Ցուցարարները փորձում էին ներխուժել խորհրդարանի շենք։ Մինչ այդ ազգային շարժման լիդերներից մեկը Նիկա Մելյան օրենսդիր մարմիններին կոչ է արել ձերբակալել ցուցարարներին։ 1-10 րոպեներին հատուկ ջոկատը ցուցարարներին սկսել է ցրել արցունքաբեր գազի եւ ռետինե փամփուշտների օգնությամբ։ Դեպի խորհրդարան գնացող ցուցարարները ֆիլհարմոնիայի դիմաց մեքենա են ջախջախել եւ շրջել։ Հանրահավաքի մասնակիցները Ռուստավելիի Պողոտայից տեղաշարժվել են Կոստավա, ապա Մելիքիշվիլի Պողոտա եւ վերջում կանգարել Ճավճավաձեի Պողոտայում պետական համալսարանի առաջին շենքի մոտ։ Ավելի ուշ ցուցարարները օգտագործել են Ճավճավաձեի Պողոտայում տեղադրված ճանապարհային արգելքները։ Վրաստանի առաջին ալիքի օպերատորը տեսանկարել է, թե ինչպես մասնակիցներից մեկը քարեր է արձակել պետհամալսարանի պատուհանին։ Լուսադեմին ոստիկանությունը ձերբակալել է Կոստավայի փողոցում ոստիկանության մեքենան ջախջախող անձանց։ Միջադեպը տեղի է ունեցել առավոտ այն բանից հետո, երբ ցուցարարները Ռուստավելիի Պողոտայից Կոստավա եւ ապա Մելիքիշվիլիի Պողոտա են տեղաշարժվել եւ վերջում կանգարել Ճավճավաձեի Պողոտայում պետհամալսարանի շենքի մոտ։ Ճավճավաձեի Պողոտայում ընթացող շինարարական աշխատանքների պատճառով ճանապարհը փորփրած էր։ Ցուցարարները այդ տարածքից քարեր են հավաքել։ Վերջիններս ջախջախել են եւ շրջել ոստիկանության ծառայության մեքենան։ Քիչ անց նրանք օգտագործել են Ճավճավաձեի Պողոտայում տեղադրված ճանապարհային արգելքները, որպիսի փակեին վարազի սխևին։ Այնուհետև նրանք տեղաշարժվել են Ռուստավելիի ուղությամբ, այն ժամանակ էլ ոստիկանությունը կարողացել է ձերբակալել մի քանի անձի։ Խորհրդարանի շենքի մոտ բողոքի ցույցի ընթացքում վնասվածք ստացած 102 քաղաքացի մնում են մայրաքաղաքի տարբեր հիվանդանոցներում։ Նրանց թվում են նաև իրավապահները։ Վնասվածք ստացած հիվանդների մեծ մասի համար անհրաժեշտ է եղել վիրահատություն։ Նրանցից երկուսը զրկվել են տեսողությունից։ Նրանց այցելել են առողջապահության նախարարը եւ ընդդիմության ներկայացուցիչները։ Վիրավորների թվում կա առաջին ալիքի 5 աշխատակից։ Վերջիններս ծառայողական աշխատանքների իրականացման ժամանակ տարբեր կարգի վնասվածքներ են ստացել։ Ամենածանր վիճակում գտնվում է լրագրող Լիկա Ալեիշվիլին։ Նրա ստորին վերջույթի հատվածը ռետինե գնդակից է վնասվել, անհրաժեշտ է եղել վիրահատություն։ Բացի Լիկայից վնասվածք է ստացել նաև Նիկա Մուխիգուլաշվիլին, օպերատորներ Կախա Ջոջյան, Գյորգի Բաչիկաշվիլին եւ Սանդրո Բերաձեն։ Իրավապահների կողմից ծեծի ենթարկված Վրաստանի առաջին ալիքի լրագրող Նիկա Մուխիգուլաշվիլին մի քանի ժամ հարցաքննվելուց հետո լքել է ներքին գործերի նախարարության հաստատությունը։ Նրա հարցաքննությունից հետո նա մանրամասն պատմել է միջադեպի մասին։ Ըստ նրա, իրավապահները Կոստավայի Պողոտայի շենքերում փնտրելուց են եղել ցուցարարներին, որոնք անհնազանդություն էին ցուցաբերել։ Լրագրողը օպերատորի հետ տեսանկարում էր իրավիճակը։ Իրավապահները պահանջել են ջնջել այն, որից հետո լրագրողին ֆիզիկական վնասվածքներ են հասցրել։ Վրացական երազանք ժողովրդական Վրաստան քաղաքական միավորման մամլո ծառայությունը հրապարակել է տեսանյութեր կուսակցության գրասենյակում ընթացող քաղաքական խորհրդի նիստից։ Նիստին ներկա էին վրացական երազանքի ղեկավար Բիդզինա Իվանիշվիլին, վարչապետ Մամուկա Բախտաձեն, խորհրդարանի ղեկավար Իրակլի Կոբախիձեն, կուսակցության քաղաքական քարտուղար Իրակլի Ղարիբաշվիլին, գերագույն քարտուղար Կախակալաձեն եւ քաղ խորհրդի այլ անդամներ։ Նիստի ժամանակ հավանաբար քննարկվել է 3 Թբիլիսիում զարգացող դեպքերը։ Իրակլի Կոբախիձեն կասեցրել է այցը Ադրբեջան եւ վերադարձել Վրաստան։
Այսօր վերսկսվելու է ընդդիմության բողոքի հանրահավաքը։ Խորհրդարանի դիմաց մասնակիցները պլանավորում են հավաքվել ժամը 19:00-ին։ Միացյալ ազգային շարժման անդամների կարծիքով իշխանությունները ոչինչ չեն արել իրավիճակին կանխելու համար։ Վրաստանի պատրիարքարանը իր արած հայտարարությունում կոչ է արել իշխանություններին առավելագույնս զսպված լինել ժողովրդի նկատմամբ և խուսափել ծանր միջոցներից։ Վերջինս նաև բնակչությանն է դիմում ցուցաբերել խելամտություն և էմոցիաներին չտալ ազատություն։ Վրաստանի պատրիարքը դիմում է կուսակցություններին, լրագրողներին, դիվանագիտական կորպուսին և բնակչությանը։ Անենք ամեն ինչ, որպեսզի իրավիճակը անկառավարելի չդառնա, երկիրը մեծ վտանգի առաջ չկանգնի։ Միջազգային մամուլը արձագանքում է Վրաստանում տեղի ունեցող իրադարձություններին։ Ռուս դիվանագետի ելույթի դեմ բողոքող ցուցարարները փորձել են ներխուժել խորհրդարան։ Հատուկ նշանակության ջոկատի ներկայացուցիչները ցուցարարներին փորձել են ցրել արցունքաբեր գազի և ռետինե փամփուշտների օգնությամբ, գրում է BBC-ն և նշում, որ 2008 թվականին Ռուսաստանը Աբխազիայի հետ բռնազավթել էր այսպես կոչված հարավային Օսետիան։ Մոտ 10,000 բողոքականներ խորհրդարանի խոսնակ Իրակլի Կոբախիձեից և այլ բարձրաստիճան պաշտոնյաներին կոչ են անում հրաժարական տալ։ BBC-ն նաև մեջբերում է անում Եվրոպական Վրաստան կուսակցության անդամ Գիգա Բոկերյայի խոսքից, խորհրդարանի դիմաց կայացող ցույցը վրացիների հերթական հապշեջ որոշած բողոքներ։ Ըստ Associated Press-ի վարչապետի խորհրդական Դավիթ Սերգեյանքոն, լրագրողներին հայտարարել է, որ բախումների արդյունքում վիրավորվել է մոտ 70 անձ, 39 ոստիկան, 30 քաղաքացի տեղափոխվել հիվանդանոց։ Մենք կոչ ենք անում բոլոր կողմերին պահպանել հանգստությունը և զուսպ մնալ գործել սահմանադրության շրջանակներում։ Այս մասին հայտարարվեց է Վրաստանում ԱՄՆ-ի դեսպանատան հայտարարությունում։ Մենք ուշադիր հետևում ենք այն երեկո Վրաստանի խորհրդարանի դիմաց տեղի ունեցած իրադարձություններին և ցավում շատերի վերապրածի համար, նշված է հայտարարության մեջ։ Թբիլիսիում տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ հայտարարություն է տարածել Human Rights Watch միջազգային իրավապահպան կազմակերպությունը։ Հատուկ ուժերը առանց նախազգուշացնելու օգտագործել են ռետինե փամփուշտներ և արցունքաբեր գազ։ Քանի որ ցուցարարների և իրավապահների միջև բախումները շարունակվում է, չափազանց կարևոր է, որ իշխանությունը, ոստիկանությունը հրահանգներ տա հետևել ուժի կիրառման միջազգային կանոններին։ Ոստիկանությունից պահանջում է այնպիսի ուժ, ինչպիսին ռեզինե փամփուշտի և արցունքաբեր գազը օգտագործել միայն խիստ անհրաժեշտության դեպքում, նշված է հայտարարությունում։ Այս տարի ուսանողական կարգավիճակի համար պայքարում է 41,000-ից ավելի դիմորդ։ Հուլիսի 1-ից կսկսվի Միացյալ ազգային քննությունները, ընթացիկ տարվա քննությունների ծրագրերում փոփոխություններ է մտցվել։ Հաջորդ տարվանից բարձրագույն հաստատություն ընդունվելու համար պայքարողների քննությունների ցուցակից կհանվի ունակությունների տեստը։ Կրթության նախարարության արած փոփոխությունների արդյունքում 2020 թվականից ունակություններ քննությունը պարտադիր քննական առարկաների ցուցակից դուրս կգա։ Դիտենք Մուամբեի պատրաստած տեսանյութը։ Իմ այս վիակաուրին Դույսի գյուղի դպրոցը գերազանց է ավարտել ոսկյա մեդալով, իսկ այսօր պատրաստվում է ընդունելության ազգային քնությունների համար։ Նա ցանկանում է ընդունվել բժշկական համալսարան և ապագայում բժիշկ դառնալ։ Առաջին քնությունը հուլիսի 1-ին է և ասում է, որ շատ է անհանգստանում։ Ազգային քննությունները կատակի թեմա չէ, իհարկե բարդ կլինի, սակայն կարծում եմ, որ գերազանց կհանձնեմ։ Մերի Պապունաշվիլի նույնպես դիմորդ է, որը հատուկ կարիքներ ունի։ Նա ազգային քննությունները ձայնային համակարգի միջոցով պիտի հանձնի։ Մերին հիշում է, որ նա 11-րդ դասարանի քննությունները նմանատիպ մեթոդով է հանձնել և այն ժամանակ ծրագիրը որոշ թերություններ ուներ։ Մերին հույս ունի, որ ընդունելության քննությունների ժամանակ համակարգը անթերի կլինի։
Պատրաստվում եմ համակարգչով հանձնել քննությունները, առաջին անգամ հանդիպեցի որոշ խնդիրներ, օրինակ մաթեմատիկայում ասում ծրագիրը շտկված չէր։ Ընդունելության քննությունների համար այս տարի մինչև 41,000 դիմորդ է գրանցվել։ Գնահատման և քննությունների ազգային կենտրոնում ասում են, որ համակարգը հատուկ կարիքներ ունեցող դիմորդների համար ամբողջովին ադապտացված է և մինչ այսօր որևէ կարևոր տեխնիկական խնդիր չի գրանցվել։ Հետևաբար, ինչպես նրանք են նշում, ձայնային սիստեմը նույնպես շտկված է։ Խնդիրներ դեռ չեն գրանցվել, սակայն եթե կլինի նման դեպք և դա կլինի տեխնիկական թերություն, մենք այդ ուղղել կկարողանանք տեղում։ Այսպիսով ես բոլորին մաղթում եմ հաջողություն, այս առումով կարող են չանանգստանան։ Վրաց լեզու և գրականություն, աշխարհագրություն, օտար լեզուներ, սա այն 4 առարկան է, որտեղ 2019 թվականից որոշ փոփոխություններ մտան։ Ըստ փոփոխությունների նվազել է հարցերի քանակը, հետևաբար նվազել է քննության համար հատկացված ժամանակը։ Նաև, եթե դիմորդը 2 կամ ավելի ընտրովի առարկայից 1-ից կտրվեց կամ չներկայացավ քննությանը, նա այնուամենայնիվ չի կորցնի պետական գրանտ ստանալու հնարավորությունը։ Գրեթե բոլոր քննական կենտրոններում տեղադրված է օդարակիչներ, քննական ազգային կենտրոնում դիմորդներին զգուշացնում են, որ յուրահատուկ ուշադրություն դարձնել քննության մեկնարկի ժամին և վայրին։ Դիմորդների որոշ մաս չնայազգուշացումների քննությունից ուշանում է, իսկ կենտրոնի աշխատակազմը դա բավականին ծանր է տանում։ Այսպիսով այս տարի մաքսիմալ կաշխատենք տարբեր ճանապարհներով դիմորդներին տեղեկացնենք, որ դա իրենց մեծ վտանգ է ներկայացնում։ Մենք նրանց խնդրում ենք, որ դրա պատճառով բաց չթողնեն քննությունը։ Միացյալ ազգային և մագիստրատուրայի ընդունելության քննությունները կմեկնարկեն հուլիսի 1-ին և կավարտվեն հուլիսի 23-ին։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ցտեսություն։